ինչ կլինի, ասա, գրիչ, ինձ էլ սիրես գոնե մի քիչ։ Ինչու իմ մեծ քրոջ ձեռքին դրում ես միշտ վարժ ու կարքին։ Իսկ իմ ձեռքին խոզմզում ես սև ագրովի ճանկերի պես։ Ես քեզ վատ բան ի՞նչ եմ արել։ Եկ խնդրում եմ, ինձ համար էլ, գրի էնպես, արագ, արագ, էնպես, ուղի, սիրում, բարակ։ Գրի չլուր, լսում, լսում, ճարճարում է ու խազմզում։ Բայց այս անգամ արդեն կարծես, թոքրիկ ծտի ճանկերի պես։